Jean-Claude Van Damme 50 միլիոն եւ 3 Nissan Kicks ավտոմեքենա Vivaro Որն է ձեր տեղատունց ինչ է կատարում Հայաստանի տնտեսության հետ համավարակի այս պայմաններում եւ եթե առողջապահության նախարարությունը ունի այս կամ այն չափով որոշակի հատվածությունները որպեսզի հասարակությունը ապրի կորոնավիրուսի պայմաններում, ապա որն է տնտեսության արձագանքը, ինչ անել տնտեսության հետ, մենք որ ճյուղերում կարող ենք սպասել անկում, որտեղ նոր հնարավորություններ, արդյոք ընդհանրապես այս ճգնաժամը ստեղծում է հնարավորություններ երբևիցե կամ մեզ համար եւ ինչ եք պատկերացնում դուք որն է Հայաստանի տնտեսության վրա այս կորոնավիրուսային համավարակի ազդեցությունը։ Խնդրեմ խոսքը ձերն է։ Համոզված եմ, որ բոլորս երկակի իրավիճակում ենք, դժվարից սպասողական, բայց անշուշտ անգործունյան այսպես նստել չեն կարող, պետք է քայլեր անել։ Այս առումով որոշակի մոտորներ չի լսվում, չեմ լսվում։ Լսվում եմ ես։ Այո։ Համավարակի հետ կապված ես ուզեի սկսել այն դուքից, որ աշխարհում բոլոր դեպքերում համավարակը տարածվում է եւ բոլորիս կարծիքն է դարձնում եւ իշխող կարծիք է, որ համավարակը գլոբալացման հետևանք է եւ հետեւաբար այդ գլոբալացումից ուսապել չէին կարող, ոչ մի երկիր չէր կարող։ Այսօր ես ուզում եմ համեմատություն անել Չինաստանի դիվանագիտության եւ ամերիկյան ռոլի միջեւ, ինչու ամերիկյան ռոլը, ամերիկյան մշակույթը քաշվեց, որ նախորդ տարի 80-ական թվականներից աշխարհում տիրապետող դարձավ ամերիկյան գլոբալացումը իր բոլոր մեթոդներով եւ եղանակներով եւ բնականաբար ինչ որտեղ դա պիտի տեղի տար, որովհետեւ այլ երկրներ նույնպես ասիական երկրներ մասնավորապես ովքեր տանեցին առաջընթաց ունեցան մասնավորապես Չինաստանը եւ մրցակցային դաշտում մենք ականատեսներ վերջին տարիներին Չինաստան, Ամերիկա այլ նախասությունների սրման եւ այս հատկության մեջ հավանաբար պիտի կարողանանք նաեւ փաստել մի փոփոխություն, որ դերևս համավարակը ավելի շատ արի դարձավ այս ճգնաժամային իրավիճակների հասունացման եւ բնականաբար Չինաստանը պիտի ընտրեր նոր մեթոդներ, նոր եղանակներ, մրցակցայտանում առաջընթաց ունենալու եւ արտաշավը իր կողման շրջանցելու այսպես առումով։ Այս առումով բնականաբար տեսնելը դիմանկները Չինաստանի արագ համավարակի հաղթահարումը կարծեմ թե Չինաստանին բերում է որոշակի առավելություններ, սակայն դա դեռ լուծվելիքած է, դա դեռ եւ ինչպիսի ուրեմն վերացման աշխարհի միաբևեռ եւ բևեռ ինչպիսի ուրեմն լուծումներ կլինեն։ Բնականաբար քննարկումները, կանխատեսումները անչափ շատ են, քննարկումները համաշխարհային տնտեսության տարբեր օղակների, տարբեր համակարգերի եւ համակարգերի մակարդակով։ Այստեղ ես մեկ ուրեմն կուզեի ներկայացնել մեկ կանխատեսում այդ տնտեսագետների ուրեմն միության, որը բավականին նոր գործիքակազմ է կիրառում կանխատեսումների առումով, եւ այսպես մենք որ նայում ենք ամենայն դեպս 2020 թվականի երկրորդ երամսյակը կարծեք թե բավականին տխուր է Եվրամիության երկրների համար եւ եթե արդյունքում առհասարակ ներկայացնենք աշխարհի երկրների, հատկապես զարգացած երկրների շրջանակներում այս կորոնավիրուսի ազդեցությունները եւ հետևանքները, թերևս ամենածանր ազդեցությունը կրում է Եվրամիությունը, Եվրամիության երկրներն են դնում եւ չնայած այդ համակարգին, որ փաստորեն կարելի է փաստել, որ Իսպանիան եւ Իտալիան առողջապահական բավականին լուրջ եւ կայացած համակարգ ունեն, այդուհանդերձ մենք ականատես եղանք այն փաստին, որ այս կարողացան այսպես ոչ թե ամբողջությամբ հաղթահարել, այլ ունեցան բավականին լուրջ խնդիրներ։ Այստեղ բնականաբար BRICS-ի շրջանակներում հետաքրքիր են կանխատեսումները, անկեղծորեն ասած կանխատեսումները բավականին այսպես լուրջ են եւ ռիսկային այդպիսի երկրներում զարգացող, ինչպիսի Ռուսաստանը, Հնդկաստանը եւ Բրազիլիան եւ կանխատեսումներով դա բավականին լուրջ ուրեմն անկումներ կարող է ունենալ, որտեղ ես ներողություն եմ խնդրում, ուրեմն մինուսներով է, հա, կարծեք թե այստեղ չի երևում մինուսները եւ միայն այսինքն բացական զարգացումներ է երկրորդ երամսյակին
ներողություն դարձյալ մինուսները նշված չեն ուրեմն Չինաստանը միայն ունի դրական զարգացումներ եւ սպասենք տեսնենք թե արդյոք Չինաստանը այս զարգացումների մեջ ինչպիսի առաջընթաց կդրանցի եւ արդյոք կարողանա այդ ֆեկը գլոբալ դիրակալի այսպես ֆեկը ուրեմն տանել դրել ամբողջ այդ համավարակի եւ առողջապահական այս խնդիրների իրավիճակի մեջ ամենայն դեպս տնտեսական պայքարը, մրցապայքարը առաջնորդ լինելու բավականաչափ ակնհայտ է եւ այստեղ հաջողությունները միայն դեռ Չինաստանի կողմն են։ Այն որ աշխարհի մակարդակով ուրեմն վնասվեցին համավարակի զբոսաշրջության տրանսպորտի մանրածախաճառքի հանրայնի ոլորտները ակնհայտ է եւ դրանք դեռևս շարունակվում են ընդգրկելով նորանոր ոլորտներ բավական է միայն նշել, որ հյուրանոցային նստօրնային տնտեսությունների ավելի քան 10% կարող է դադարեցնել իր ուրեմն գործունեությունը, իսկ թե որքան մարդիկ կհայտնվեն աղքատության, ողջազրկության շրջանակներում, դա արդեն ուրեմն պատկերացնել արդեն ակնհայտ է թե որքան խնդիրներ կարող են առաջանալ։ Եվ բնականաբար այս ամեն ինչի մեջ Հայաստանը չէր կարող մեկուսի լինել, բնականաբար մենք պետք է լինենք այդ դիրույթում, պետք է արձագանքենք այնքանով, որքանով որ ամբողջ աշխարհն է զարգացումների մեջ եւ առաջնային այսպես ինչ խնդիրներ են, որոնք պետք է նկատի ունենալ, որովհետև ճիշտ է կորուստները կան, կորուստների համացավում ենք եւ քիչ հետո խոսքի ընթացքում ասում որ ամեն ինչ պիտի արվի, որպեսզի դրանք նվազագույնի հասցվեն, բայց տնտեսությունը շնչում է եւ շարունակվում է եւ այսօրվա տնտեսական զարգացումները հետընթացը, խոչընդոտները, խնդիրները թողնել վաղվա, դա բավականին միամիտ կլինի, կնշանակի պետք է այսօր արդեն մտածել, քայլեր ձեռնարկել եւ կարճաժամկետ եւ հեռանկարային զարգացումների առումով Առաջին հերթին կարծում ենք, որ պետք է վերականգնել, վերագնահատել ազգային տնտեսական անվտանգության խնդիրները, այստեղ միգուցե նոր բաղադրիչներ, նոր տեսլականներ, նոր մոտեցումներ։ Մենք ունենք երկրի տնտեսության վերաբերյալ տնտեսական աճի կանխատեսումներ, պաշտոնական -2%-ից ընդհանուր մինչև 15-20, բոլորս գիտենք, որ դա կախված է քիչ հետո այս մասին նույնպես ավելի մանրամասն կանդրադառնամ, դա կախված է նաև ուրեմն համավարակի տևողության ժամկետներից մենք բնականաբար պիտի փնտրենք համագործակցության նոր ուղիներ, բնականաբար պիտի ունենանք եւ պիտի մշակենք նոր Հայաստանի տեսլականը։ Այս հարցադրումների շրջանակներում ես կուզեի ներկայացնել որոշ ցուցանիշներ, որոնց կարծում եմ դուք ծանոթ եք, տեղյակ եք, բացապես ուղղակի մեր կուսակցությունը որպեսզի ավելի այսպես այժմեական, այսպես որպեսզի լինի, ուրեմն որոշ ցուցանիշներ բացապես տնտեսական ակտիվության ցուցանիշը, դա կարծում եմ ակնհայտորեն մենք տեսնում ենք, որ ինքը դրանցից որոշակի ուրեմն բավականին լուրջ անկում եւ հուսանք, որ տեմպերը մայիսից համատաբար ավելի հուսադրող են կազմել, բայց հուսանք, որ կարող է այս դրական դինամիկան շարունակվել շինարարության ոլորտի հետ կապված դարձյալ բոլորս տեղյակ ենք այս լուրջ անկումներին եւ սա կարող է դարձյալ իդերթի լուրջ ցնցումներ առաջացնել, եթե ուրեմն այսպիսի անկումներ շարունակվեն, արդյունաբերական արտադրության ծավալը հիմնականում կարծեք թե փոքր ցուցադրող է, որովհետև սկսում է շնչել, կարծեք թե որոշակի ոլորտներ, որոշակի ճյուղեր սկսում են շնչել, ծառայությունների ոլորտը այստեղ կարող է աճ գրանցել, կապված թերևս այն փաստով, որ միշտ ինքը բացատեսակալած կշիռ ունեցել է այդ դիվանը տարբեր խաղերի եւ այլն այսպես անկյունից թերևս հիմա միգուցե դրանք դարձյալ ակտիվանում են եւ դրա հետ է կապված նաև ոլորտում այս ուրեմն բացասական ընդհանրապես են ոլորտում բացասական գրանցումները ներքին առևտրաշրջանառության առումով կարծում ենք որ մայիս ամսին գրանցված ցուցանիշը թերևս վկայում է այն փաստի մասին, որ կառավարության կողմից իրականացվող տարբեր փաթեթները, մոտ 22 փաթեթներ թերևս նաև բավականին գերակշռման սոցիալական ուղղվածություն ունեն, եւ սա ինչ որտեղ կարողացավ պահանջարկի, սպառման եւ այլն որոշակի խնդիրներ լուծել, կարծում ենք դրանով է պայմանավորված մայիս ամսի այս արտաքին առևտրաշրջանառության մեջ դարձյալ այն որոշակի աշխուժություն ներմուծման առումով, միգուցե այստեղ արտահանման որոշակի ուրեմն ծառայությունների եւ այստեղ երբ որ մենք նայում ենք արդեն կոնկրետ առանձին արտահանման եւ ներմուծման ցուցանիշները, ապա բնական է մայիս ամիսը մեկ շաբաթից մոտորապես այդպես կունենա
իհարկե բավականին այսպես հուսադրող չեն եւ բավականին լուրջ քայլեր կա այդ առումով անելու ինչ եզրակացություններ կան իհարկե ես չխոսեցի օտարերկրյա ներդրումների մասին բայց բոլորս էլ գիտենք որ դեռևս այդ վիճակը ներդրումային առումով ամբողջ աշխարհն ընդհանրապես այս խնդիրների մեջ անհանգստացող ներդրումները կապիտալը փախչում են երկրներից, որտեղ անվստահությունը համաճարակը շատ ավելի խորն է եւ բնականաբար պիտի գնային երկրներ, որտեղ հուսալի եւ շահութաբեր ոլորտներ կգտնի եւ մենք իհարկե նկատի ունենալով այն, որ դեռևս մեր մոտ գերակշռում են ներդրումները հանքարդյունաբերության եւ այլն մեծ ոլորտներում, դեռևս պիտի փնտրել, գտնել, առաջարկել իրավական դաշտի միջոցով, ուրեմն որոշակի ներկայացման միջոցով տնտեսության, այսպես դրական կողմերի, որպեսզի կարողանանք մենք ներգրավել ներդրումներ, իհարկե բավականին մեջ հարցական է։ Եվ ինչ վերաբերում է, այստեղ կարծում եմ արտակը մեզ բավականին կողմի իր վերլուծությամբ եւ առաջարկներով, իհարկե մեկնումները դեռևս չեն գերազանցում, մեկնումները չեն գերազանցում ժամանումներին, բայց մտավախություն կա, կարծում եմ, որ եթե լինի փոքրիկ առիթ դարձյալ մեկնելու, մենք կարող է ունենանք հզոր ալիք, հատկապես երիտասարդության շրջանում, չգիտեմ, մտավախությունն է սա, որ անհանգստացնում է, կնշանակի այս ուղղությամբ նույնպես պետք է մտածել։ Ինտեգրման առումով մենք կարում ենք, որ դարձյալ որոշակի աշխուժություն եւ աջակցություն դարձել փետրվարի շրջանակներում Չինաստանի հետ հարաբերության, անչափ պասիվ Եվրամիության հետ, Իրանի հետ կա որոշակի ակտիվություն եւ սովորաբար երբ որ խոսվում է ինտեգրման այս հարցադրումների մասին եւ միջ համավարակը ավելի շատ ներկայացվում էր ավելի լավ եւ պատասխանատվի ակումբների եւ այլն մշտապես ես այն ուրեմն կարծիքին եմ որ պետք է այդ ինտեգրման գործընթացները հատկապես հիմա այս իրավիճակում եւ հաջորդին շատ ավելի կողմնորոշվածներ են ամենատարբեր ուղղություններով, վեկտորները ամբողջ աշխարհով պիտի տարածել եւ գտնել համագործակցության նոր ուղիներ այս իրավիճակից դուրս գալու համար։ Ուրեմն նաև առաջարկությունների մակով բնականաբար կորուստները բավականին շատ են, մենք տեսնում ենք, որ համավարակը բավականին ակտիվ տարածվում է եւ կարծեք թե կասեցնել չի լինում եւ ակնհայտորեն մենք բախվեցինք նաև առողջապահության ոլորտի բազմաթիվ խնդիրների հետ, դա ուրեմն արձագանքեցին այդ մասին եւ բարձրաձայնեցին նաև կառավարության ներկայացուցիչները, այն որ մեծ ծավալների դեպքում դժվար կլինի սպասարկել եւ այլն, այսինքն այստեղ բնականաբար առաջարկությունները եւ այժմ էական եւ հեռանկարային առումով, այսինքն ամեն կերպ պիտի վերածել, ամեն կերպ ֆինանսավորման ծավալներ պիտի ավելացնել, ուրեմն ենթակառուցվածքների զարգացման, բժիշկների վերապատրաստման, միգուցե համալսարանի համապատասխան ուրեմն վերջին կուրսի բարձր կուրսերի ուսանողների վերապատրաստման, որն է այնտեղ օգնականներ եւ այլն այս կարգի, այսինքն ամբողջ ոլորտի վերապատրաստում, որովհետեւ ակնհայտ է եւ այդ մասին շատ են խոսում, որ նման համավարակները, այսպես կոչված հաստ տարածքները մշտապես կարող են լինել այդ հարթության վրա, այսինքն ճգնաժամային իրավիճակներում առողջապահական խնդիրների, առողջապահության ոլորտում ծագող խնդիրները ուրեմն լուծելու մենք պիտի հնարավորություն եւ ներուժ ունենանք։ Կարծում եմ, որ թերևս արդեն համավարակի օրերին այսօր նկատվում է հոգեբանական որոշակի կեցված, այսպես հանրության մոտ, բնակչության մոտ, միգուցե, չգիտեմ, արտահայտվում է բնակչության սոցիալական ցանցերում չափից ավելի ագրեսիվության, այսպես ներողամտության բացակայության եւ առհասարակ կարծում եմ, որ այս առումով դարձյալ պիտի բավականին բնակչության հետ հաղորդակցությունը եւ հոգեբանական ուրեմն լիցքերի այսպես հաղորդումը չխորհուրդների պետք է սա առաջին պլանում լինի։ Այն առաջարկությունները, որոնք տարվեն տնտեսության զարգացման եւ առաջընթացի եւ հաղթահարելու հետ կապված, դրանք կարող են լինել բացառիկ, այսօրեական եւ բնականաբար ռազմավարական հեռանկարային եւ նորից էլի պետք է ինչու, որովհետեւ կյանքը կապ չի առնում եւ տնտեսության անկումը հետո կարող է ավերադարձնել եւ բավականին դժվարությամբ են կարող են վերականգնել այն, ինչ արդեն գործվել են։ Այստեղ կարծում եմ, որ առաջին հերթին կրթական համակարգը լուրջ խնդիրներ ունի, որովհետեւ դեռևս կրթության հետ կապված որքան էլ որ կար ժամանակամիջոցում գրեթե բոլոր կրթական օղակները, դպրոցներ ու հետ կարողացան հաղթահարել խնդիրները,
բայց պիտի խոստովանենք, որ այստեղ մենք ունեցանք բավականին կորուստներ կապված եւ համակարգչային տեխնիկայի բացակայության եւ գիտելիքների բացակայությանը, որում երկկողմանի այս առումով կարծում եմ մենք պիտի լուրջ նախապատրաստվենք, որովհետեւ այնքանով որքանով որ խոսվում է նաեւ երկրորդ փուլի եւ նման իրավիճակների մասին բնականաբար կրթական համակարգում այս խնդիրները մենք կան ժամանակ ունենք լույսովոսկուց թերևս ամեն ինչ պիտի արվի յուրաքանչյուր կառույցում, որպես այս խնդիրները լուծվեն։ Հեռավարտությունը ինչ խոսքում ունի դրական կողմերը, ունի բացական կողմերը, հետևաբար ամբողջ հատիկ պետք է մշակվի հեռավարտությամբ, որը կարող է հաջողությամբ իրականացվել։ Առաջարկությունների հետ կապված բնականաբար բիզնես դաշտում մենք այստեղ ունեցանք խնդիրներ, մինչև ներմուծման անդրադառնալ ասել փոքր եւ միջին ձեռնարկություններ, զբոսաշրջության ոլորտի ձեռնարկություններ, այստեղ մենք բավականին լուրջ կորուստներ ունենք, փակման եզրին, սնանկացման եզրին են բավականին կազմակերպություններ, հետևաբար պիտի վերանայել։ Աջակցության փաթեթներ կան, ինչ խոսք, բավականին փաթեթներ, որոնք եւ հեռանկարային ներդրումային առումով լուրջ համագործակցություն եւ ֆինանսներ ապահովում են, կարող են հետաքրքրված լինել գործարարները, բայց թերևս այն գործարարները, որոնք կարողացան պահել իրենց բիզնեսը եւ շարունակական կարող է դա լինել։ Այստեղ ներմուծման փոխարինման քաղաքականությունը պետք է թիրախավորել, այն բարձ առումով, որ կնշեմ քիչ հետո, որ բարենային անվտանգության մենք խնդիր կարող է ունենանք, որոշակի առաջին հրաշքության ապրանքների ներմուծման սահմանափակումներ կարող են լինել, այս առումով պետք է ապահովագրել եւ պիտի կարողանանք շատ ու շատ առաջին հրաշքության ապրանքներ, հատկապես նաեւ առողջապահության ոլորտի հետ կապված, առողջապահության ոլորտում պահանջարկի բավարարման հետ կապված հատկավորություններ, դեղորայքի արտադրություն, չգիտեմ, դիմակների, առաջին հրաշքության շրջող սարքերի եւ այլն պետք է այս ոլորտի բավականին ուշադրություն դարձնել։ Ուսաշրջության ոլորտը ես կուզեի առանձին այս մասին նշել, որովհետեւ կորուստները անսահման են, բավականին ակնհայտ են եւ նույնիսկ որոշակի զբոսաշրջության ոլորտում ողջորվել են դուրոպարատները, որ ներքին ուսաշրջությունը կարող է թափ հավաքել, բայց մենք ցավոք սրտի տեսնում ենք, որ այն որ համավարակը չի կասեցվում եւ ավելի այսպես տարածվում է, ստացվում է, որ այդ ներքին զբոսաշրջությունը կարող է արգելվել, այս առումով զբոսաշրջային ոլորտը բավականին անմտիկար ոլորտում է հայտնվում, եթե մենք կորուստները լինեն, այսպես ասեմ, 100%, սա շատ դժվարությամբ կկարողանանք վերականգնել, որովհետև եւ գործազրկության եւ համագործակցության բարենային անվտանգությունը ես արդեն նշեցի, որ գյուղատնտեսության իհարկե բավականին լուրջ հատկացումներ կառավարության կողմից արվեցին, բայց դա պիտի շարունակական լինի։ Շուտով աշտանացյալը կլինի պիտի լրացուցիչ, ուրեմն գործիքակազմ մշակվի լրացուցիչ աջակցություն գյուղատնտեսության ոլորտին եւ պիտի ներգրավել օգտագործել ամբողջ ներուժը օգտագործելու ամենատարբեր միջոցներ։ Բնականաբար կյանքը տեղում չի կանգնում, ասացինք, պիտի նոր շուկաներ փնտրել, այդ շուկաները, չգիտեմ, կլինի հարևան երկրների, Իրանի շուկան, Չինաստանի շուկան, որը կարծեք թե համագործակցության լույս կա, այսպես որոշակի ահոտ լույս, բայց ամենայն դեպս կա աֆրիկյան երկրներ, այս ուղղությամբ պետք է համապատասխան պատգամավորները բավականին լուրջ աշխատեն, նաև խորհրդակցություններ բիզնես ոլորտի գործարարների հետ, որպեսզի կարողանան հնարավորինս արագ այդ նոր շուկաները հայտնաբերել եւ ուրեմն այս ամենի մեջ տնտեսության զարգացման ամենայն դեպս մենք տեսանք, որ հնարավորություն կա տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում, որտեղ որոշակի առաջընթաց կա, ուրեմն այդ էլեկտրոնային առևտրի ոլորտում այստեղ որոշակի ակտիվություն կա եւ ինքը բավականին տարածվում է, այսինքն ոլորտի հնարավորությունները եւ ոլորտի ներուժը պետք է շատ այդպես ամբողջությամբ, այսպես համակողմանի ամբողջական օգտագործել, որովհետև մեր վաղվա օրը արհեստական բանականությունն է, տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտն է, որի համար մենք ես չի որ պետք է ասեմ, դա խորհրդային տարիներից մաթեմատիկական, ֆիզիկա եւ այլն այս գիտությունների իմացությունը եւ սերնդեսերուն կարծեք թե փոխանցվող եւ մեր ժառանգականության հագելի առանձնահատկությունը, որ սերունդը արձագանքում է եւ բավականին լուրջ ու խելամիտ է արձագանքում, այս ամեն ինչը պիտի օգտագործել եւ ոլորտը իրոք դարձնել մեր հետագա հաջողությունների, մեր հետագա ոտքի կանգնելու, մեր հետագա համագործակցության, ինչը
այսպես դրականորեն պոզիտիվ երակներով ուրեմն ավարտելու միգուցե սկիզբը։ Սա հուսանք որ կգա այսպեսի մի օր եւ մենք կարողանանք իրոք մի քիչ տխրությամբ, ոչ թե մի քիչ այլ բավականին տխրությամբ կորուստների համար, բայց նաեւ այն ուրախությամբ որ մենք այս մի իրավիճակը չկարողացան դուրսալ, կարծում եմ մենք այսօր խելացի ազգենք, խելացի ժողովուրդ ենք ստեղծարարենք, այնպես մենք այս վիճակից կարողանանք դուրս գալ։ Այսքանը եւս հետո եթե հարցեր լինեն, իրոք կպատասխանեմ։ Շնորհակալություն Տիկին Ջուլիա, ձեր այսպիսի Այո, բարոյական։ Շնորհակալ ենք Տիկին Ջուլիա այսպիսի մուտքի խոսքի համար եւ ես վստահ եմ որ իմ գործընկերները ոչ միայն հարցերով, այլ նաև սեփական դիտարկումներով կհարստացնեն մեր տեսանկյունը։ Հասկանալի է որ համավարակի ազդեցությունը մաքուր տնտեսության վրա բավականին բարդ գնահատվող խնդիր է, եւ այստեղ որևէ տնտեսագետի չեն կարող մեղադրանք ներկայացնել, թե ինչու շատ հստակ նշված չեն, բայց վերադառնամ այն ուղղություններին, որոնք դուք նշեցիք ձեր խոսքում, խոսքը վերաբերում է պիտի խնդրեմ, որ սլայդները արդեն փակեք, որպեսզի մենք դες տեսնենք եւ ուղղակի ավարտեք կիսելը։ Եվ ուզում եմ ուղղակի ձեզ հարց ուղղել հետևյալի մասին, արդյոք դուք նշեցիք, որ զբոսաշրջության վրա ազդելու է, դուք նշեցիք, որ ազդելու է սպառման և փոքր բիզնեսի այդպես ասացա, որը հարմարեցված է կամ սպասարկում է զբոսաշրջությանը, և այս կտրվածքով, Տիկին Ջուլիա, որքան էլ կազմում մեր տուրիզմի զբոսաշրջության բաժինը ամբողջ տնտեսության մեջ և մոտորապես այդ դրա հետ կապված այդ դերացած սպառման շուկան ինչ փոփոխությունների կենթարկվի։ Մենք ունենք այսպիսի գնահատականներ։ Մենք ես տեսնում ենք, Տիկին Ջուլիա, խնդրեմ միացեք։ Ստաֆարյան, ինչ-որ տեխնիկական խնդիր է եղել, մեր ուղիղ կապը ընդհատվել է։ Լավ, շարունակում ենք, որտեղ մենք ուրիշ ուղիղ կապեր ունենք։ Տիկին Ջուլիա, խնդրեմ։ Այո, լսվում է։ Այո, Տիկին Ջուլիա, զբոսաշրջության վրա դուք նշեցիք այդ ուղղություններ, դուք ասացիք, որ ակնհայտորեն բոլոր երկրներում, ընդհանուր գլոբալ տնտեսության առումով, ազդելու է զբոսաշրջության վրա, երկրորդ եթե չեմ սխալվում, դա տնտեսության այն ճյուղերներին, որոնք սպասարկում են զբոսաշրջությանը, ասենք այդ փոքր և միջին ձեռնարկությունները և մնացածները։ Դուք խոսեցիք, որ խոսքի գրում նրա մասին, որ ներքին տուրիզմը կարող է լրացնել արտաքին տուրիզմի մասին, թեպետ տեղը, բայց որքանով է այս ոլորտը ազդում ներկայիս իրավիճակում։ Անկեղծորեն ասեմ, ոլորտը գրեթե խափարված է, խափարված է եւ այն 14 ոսկորտի մշտահարցի շրջակի պետական կշիռ ուրեմն զարգացում բերելներ, չհամապարողነት ֆինանսում, հետո մենք այստեղ տեսնում ենք, որ բավականին այդ արդյունքները ոչ թե տակասել են, այլ գրեթե շոշափելիս են ստանալները, ապա եւ ռեստորանների յոթային ծրը դեպի քաղաքական պատերազմը, ոչ թե շուրջում քերես ստանալներ, ուրեմն նույնիսկ զբոսաշրջության հետ կապված, սակայն ինչ-որ մատորում բավականին մեծ մարդիկ են եղել, որ կարվասկի մատներ, եթե բոլոր այդ բորցները և ակումբի ոտաչոցության շարունակվել են։ Իշտ է կարգապետության բավականին միավորյացության դրեր կան, որպեսի պահեք այդ կազմակերպությունները, բայց որքանով սա բրդրդի